Crystalline, Համովջուր, պատմական աղբյուրից. Նախաձեռնած, Արցախ ուրած, գործընթացի իրավական ուժում ոչ չունի, խիչունի, երկու պատճառով, Նիկոլ Փաշինյանը առաջինը, վերընտրվել է, այդ բառը տեսլեզուս կծրել եմ ասում որպես վարչապետ, խոստանալով լրիվ այլ բան, 21 թվականի քարոզ արշավում, վերընտրվելուց հետո իր ձևավորված կառավարության ծրագիրը լրիվ այլ բանի մասին է, մանդատը, որ իրավական ուժում է այլ ծրագիրը, եթե պետաժի որոշում է օրենքի, երրորդը, ասորետական կարծիքը ապալեգի դիմաստում է այսօր Նիկոլ Փաշինյանին ձեռնարկել միջոցառումն է, որոնք նակասում է երկրի կառավարությունը։ Արմեն Աշոտյանը քաղ բանդարկյալ է, Արմեն Աշոտյան պալի ձակրությոննի։ Ազատություն! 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 Նիկոլ Մարդասպան! Նիկոլ Մարդասպան! Նիկոլ Մարդասպան! Արաց Թուրքի Հայաստան! Արաց Թուրքի Հայաստան! Ավաճանների իշխանություն, ազգային ուժերի և ժողովրդի միասնականության արդյունքում։ Արաց Թուրքի Հայաստան! Արաց Թուրքի Հայաստան! Ազատություն! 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 Ողջունում ենք ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր մենք իրականացնում ենք իրազեկման հերթ, որի նպատակը տեղեկացնել հանրությանը, որ այսօր Հայաստանում կան քաղ բանդարկյալներ, այսօր Հայաստանում Նիկոլ Փաշինյանը սպանում է այն մարդկանց, ովքեր որ ունեն հայամետ մտածելակերպ և փոխում են Հայաստանի Հանրապետության և Արցախի գոյության մասին։ Նիկոլ Մարդասպան! Նիկոլ Մարդասպան! Նիկոլ Մարդասպան! Առած Թուրքի Հայաստան!